Ոտի վրա խմենք մեր ծնողների կենացը, մեր մեծերի կենացը։ Ոտի վրա խմենք, բայց ծնողը որ հիվանդանում էր, ով էր հարցը լուծում, ով։ Այսօր ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ձեր բոլորի հարցերը առողջական լուծում եմ այնպես, որտեղ դուք բոլորդ իմ ծնողներն եք։ Ես ձեզ բոլորիդ վերաբերվում եմ նենց ոնց որ իմ ծնողների։ Այսօր ես ձեզ ասում եմ հետևյալը, որ այդ պատկերը, երբ որ մարդ հիվանդանում է, այդ հիվանդի կողքը աթոռ ալնում, այդ աթոռի վրա նստած ալնում իր ամենահարազատ մարդը։ Այսօր 65+ էսա մենք առողջության ապահովագրության շրջանակը կընդլայնենք, այսօր թոշակառուն երբ որ հիվանդանում է, Աստված չանի։ Երկու աթոռը իր կողքը դրված է լինում, մի աթոռին նստած է իր ամենամոտիկ հարազատը, մյուս աթոռին ավելի մոտիկ նստած է իր պետությունը, որպես իր ամենամոտիկ հարազատ։ Եվ էս է իրական Հայաստանը, էս է հաղթած պետությունը։ Հաղթած պետությունը էս է, որ կոպեկ հավաքում է եւ նվիրում է, ծախսում է իր քաղաքացու կարիքի վրա, ոչ թե կոպեկ գողանում է։ Դուք նրանք ովքեր գալիս են ասում են մենք հաղթող ենք, դուք գործող եք, դուք թալանչի եք, նույնիսկ ասում եմ դուք Հայաստանը առաջնորդել եք Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, Լևոն Տեր-Պետրոսյանը, որ միջև ասում էինք առաջին նախագահ, հիմա պատմությունը փոխվել է, ընկալումը փոխվել է։ Այդ մարդը Հայաստանի Հանրապետությունը առաջնորդել է դեպի թակարդ, որ մենք պետություն լինելու շանս չունենանք։ Եվ իրանք հիմա տրաքում են, գիտեք ինչից, որ մենք մեր պետությունը թակարդից հանել ենք։ Մենք մեր պետությունը թակարդից հանել ենք, այսօր մենք պետություն ենք ավելի քան երբևէ, այսօր մենք ինքնիշխան ենք ավելի քան երբևէ, այսօր մենք բարեկեցիկ ենք ավելի քան երբևէ, այսօր մենք անվտանգ ենք ավելի քան երբևէ, այսօր մենք ազատ ենք ավելի քան երբևէ, եւ այսօր մենք մեր ապագայի վրա վստահ ենք ավելի քան երբևէ, եւ մենք գիտենք, որ մենք այս պետությունը սերնդեսերունդ փոխանցելու ենք մեր զավակներին եւ ուրեմն փառք նահատակներին եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը։